Կրկին ողջույն սիրելի երկրորդ դասարանցիներ։ Հիշում եք, անցած դասին մենք փորձում էինք մտածել, թե արդյոք կա աշխարհում մի մարդ, ով մրջներեն հասկանում է։ Ես ու Վիշապիկուսը երկար մտածեցինք, քչփորեցինք եւ ի վերջո գտանք մի շատ հետաքրքիր ու աշխարհահռչակ բժշկի, ով ոչ միայն մրջյունների լեզուն է հասկանում, այլ նաեւ հասկանում է աշխարհի բոլոր թռչունների, սողունների եւ կենդանիների լեզուները։ Այդ հայտնի բժիշկը ով է, Կարթալիկոս? Այդ բժիշկը, բժիշկ Այբոլիտն է։ Այո։ Իսկ ինչ է նշանակում բժիշկ Այբոլիտ։ Այբոլիտ ռուսերենից թարգմանաբար նշանակում է «այ ցավում է»։ Բոլիտ, այսինքն բալիտ, ցավում է։ Այո։ Ինչ թվում է, ընկեր Առաքելյան, կենթանիները այնքան են եկել այդ բժշկի մոտ եւ ասել են «Այբոլիտ, Այբոլիտ», որ բժշկի անունը մնացել է Այբոլիտ։ Համաձայն եմ, գուցե այդպիսի մի պատմություն է տեղի ունեցել։ Սիրելի աշակերտներ, եկեք կարդանք մի հետաքրքիր պատմություն բժիշկ Այբոլիտի մասին և տեսնենք, թե ինչպես էր նա հասկանում, թե կենդանիները ինչ են խոսում և ինքը ինչ գործողություններ էր իրականացնում, որի արդյունքում բուժվում էին կենդանիները։ Եվ այսպես հարմար տեղավորվեք, գնացինք։ Բժիշկ Այբոլիտը եղել է, չի եղել, մի բժիշկ է եղել, նա շատ բարի մարդ էր, նրա անունն Այբոլիտ էր։ Բժիշկն աշխարհում ամենից շատ գազաններ էր սիրում։ Նրա սենյակում նապաստակներ էին ապրում։ Պահարանում ապրում էին Սկյուրը և Ագրավը։ Ոզնին ապրում էր Բազմոցին, իսկ սպիտակ մկները Սնդուկում։ Բայց իր գազանների մեջ բժիշկն ամենից շատ սիրում էր Կիկաբադիկին, Ավաշանը, փոքրիկ Խոզուկ Մոզուկին, Կարուդո Թութակին և Բումբաբու Բուին։ Բժիշկ Այբոլիտի մոտ աշխարհի բոլոր կողմերից գալիս էին հովիվներ, ձկնորսներ, փայտահատներ իրենց կենդանիների հետ։ Այբոլիտը նրանց դեղ էր տալիս և բոլորն իսկույն առողջանում էին։ Օրերից մի օր բժշկի մոտ եկավ մի տխուր ձի և շշուկով ասաց. «Լամա, ոնց, ֆիֆի, կուկու»։ Բժիշկն իսկույն գլխի ընկավ, որ կենդանիների լեզվով դա նշանակում է. «Աչքերս ցավում են, խնդրում եմ, ինձ ակնոց տաք»։ Բժիշկը վաղուց սովորել էր կենդանիների լեզուն, նա ձիոն ասաց. «Կապուկի, կանուկի»։ Կենդանիների լեզվով դա նշանակում է. «Խնդրում եմ, նստեք»։ Բժիշկը նրան ակնոց տվեց. «Չակա»՝ ասաց ձին ու վազեց փողոց։ Բժիշկ Այբոլիտը բուժում էր բոլորին։ Նրանից շուտով ակնոց ստացան վատ տեսողություն ունեցող բոլոր կենդանիները։ Անտառում ծառերի վրա շուտով այսպիսի հայտարարություն երևաց. «Թռչուններ, գազաններ, բացված է բուժարան, բուժեցեք ցավը ձեր, դուք առանց ուշացման»։ Շատ-շատ հետաքրքիր պատմություն էր, ընկեր Առաքելյան։ Ուզում եմ երեխաներին ասել, որ բժիշկ Այբոլիտի պես բժիշկներ հիմա էլ կան, նրանք կոչվում են անասնաբուժներ։ Նրանք բուժում են մեր ընտանի կենդանիներին, կատուներին, շներին, կովերին, ցլերին և այլն բոլոր ընտանի կենդանիներին։ Ահա այդպիսի բարի մարդիկ կա, ուղղակի միայն մի բանն է վատ, նրանք կենդանիների լեզվով չեն կարողանում խոսել, բայց հասկանում են, թե կենդանու որտեղն է ցավում, բա։ Կարևորը հասկանում են և անհրաժեշտ օգնությունը տրամադրում են։ Դե այն սիրելի աշակերտներ, գուցե բժիշկ Այբոլիտի կերպարը ձեզ ոգեշնչի և ձեզանից ոմանք որոշեն դառնալ այնպիսի մասնագետ բժիշկ, որը բուժում է, օգնում է թռչուններին և կենդանիներին։ Եվ գուցե դուք եք հենց այն մարդը, ով կրկին կբացահայտի ու կհասկանա նրանց լեզուն և գուցե մեզ էլ սովորեցնի։ Իսկ այս դասին այսքանը, մնացեք խաղաղությամբ։ Ֆշֆշ, խշխշ, ցավիշապերեն նշանակում է ծտեսություն, կհանդիպենք։